Levon Տեր-Պետրոսյան, Նիկոլ Փաշինյան, ամեն մի արցունի մեկ պատասխան։ Այս ֆիլմը շատ արագ ենք խոսելու և վերջում կասեմ ինչ պետք է արվի։ Նիկոլյան Պորտնիկներից մեկ Անդրանիկ Քոչարյան, ադրբեջանցիները կարող են վերադառնալ անկախ Ղարաբաղ և ապրել հայերի հետ։ $1,000 է ստանում ամիսը և դրանով կարող են նույնիսկ ինքը իրեն վաճառել որպես հոմոսեքսուալիստ։ Տարիքն առած այս աննասուն ազգադավը։ Արցախի պաշտպանության բանակը հյուսիսային ճակատում ոչինչ ասել է ադրբեջանական երկու դիվերսիոն խումբ. Դաչի արցը, փառք մեր արծիվ տղաներին, բոլորին առողջություն և առանց թեկուս մեկ փոքրիկ վերքի վերադառնան իրենց ընտանիքները մեր հայրենիքը, ահա խնդրեմ Սերժ Նարիմանովի ասած 60-ականների զենքերը, որոնք եղել են և մնում են։ Դա մասին հետո կխոսենք, նորից մեր արծիվ տղաները և նորից 55-60-ականների զենքերը, նորից մեր արծիվ տղաները, որոնք և որոնց ընտանիքները, ովքեր վիրավոր են և մահացած են, պետք է Նիկոլի կոկորդից բռնեն և ղազի նման սատկացնեն այդ ոչխարին։ Ուժեղ վարչապետ, տարածել, կարգնություն չլինի ասելը, ԱԱՑ-ի Պորտնիկներ, որոնք նստած զբաղվում եք ֆեյք սայթերով, տղաները բոլորի հատիկ-հատիկ գտել են անուն ազգանունով, նկարով, ամեն ինչով, ընտանյոք հանդերձ մտակ արտասահման, բոլորդ նեմեսիսի եք արժանանալու։ ԱԱՑ-ն փոխանակ զբաղվի Հայաստանում գտնել, որ Նիկոլը իրոք ազգադավ պետական հանցագործ է, զբաղվում եք Նիկոլին գովաբանելով։ Ինչու չեն զբաղվում ռազմագերի Սմբատ Բարսեղյան, ռազմագերի Արմեն Բելյան այս տղաների հարցով և փոխանակեն համապատասխան ձևով։ Ադրբեջանում գրանցված ՎՏԲ բանկի քարտով աշխատավարձ վարկ է ստանում ՀՀ բնակչության կեսից ավելին, ահա անձնական տվյալների արտահոսքի աղբյուրը։ Այստեղ սա չի հարցը, այստեղ մեր տղաները մահանում կամ 18-20 տարեկանները պահպանում են մեր սամանը, իսկ Նիկոլը Ալիևը նույնիսկ պատերազմական պայմաններում առևտրի մեջ է։ Սա պարզելուց հետո ԱԱՑ-ն անմիջապես պետք է գնդակահարեր Նիկոլ Փաշինյանին, բայց Նիկոլ Փաշինյանի իրական դեմքը սա է, այս ոչխար տեղերի ազդեցության տակ տականքին է։ Բարգավաճ Հայաստան, այո, բարգավաճ Հայաստանը Լևոնի փողերով աճում է, իսկ այստեղ կապույտները սրանք հայ ազգն է, որը հացի գումար չունի։ Մամուլ Ամ, ադրբեջանական կողմը շարունակում է սեփական հրետանային միջոցները տեղակայել սեփական գյուղերի արևելությամբ, լավ է անում, եթե տղամարդ եք, գյուղերն էլ հետը ոչինչ ասեք։ Նիկոլը ստից այս ամենը տարածում է նրա համար, որ մենք մարդասպան չենք, մենք չենք կրակելու նրանց գյուղերի, դրա համար չենք կրակելու, ստելով, քանի որ ինքը զենք չի գնել և չի գնում, հայերի ուղարկած անհայերի 70 միլիոն գումարով նույնպես զենքեր չի գնում։ Ռուսաստանի ձենքի նոր խմբականակ է եկել, Ռոբերտ Քոչարյանը կրկին ջանքեր գործադրեց։ Սա ճիշտ է, թե սխալ ինքներից ստուգեք, սա ժամանակը չեմ ունեցել դեռ։ Այն երեք լկտիները՝ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Ումուդով, Սերժ Նարիմանովի փողերի լվացքատները։ Եվ դուք չկարծեք, որ այս հիմարները, որոնք նույնիսկ հայերեն տառերը չգիտեն, նրանք նույնիսկ թվանշանները չգիտեն, նրանք կարող էին լինել միլիարդատեր լիվ վաճառելով կամ կալգոտկա վաճառելով և այլն, շատ արագ եմ ասում, ժամանակ չկա։ Թուրքերի շահերը պաշտպանող Նիկոլական պատգամավորներ Մարիա Կարապետյանը և Սոս Ավետիսյանը պետք է վայր դնեն իրենց մանդատները։ Նիկոլը սրանց նշանակել է այս տականքներին նրա համար, որպեսզի վարկաբեկեն հայ ազգին և կովաբանեն մեր թշնամիներին։ Հայաստանում կատարվում է այդ պրոցեսը և պատահական չեն այս լկտիները, որոնք նույնպես Նիկոլի նման նեմեսիսի պատժին են արժանանալու։ Տիգրան Ավինյանի որոշմամբ Սորոսի գրասենյակից ֆինանսավորող մի շարք կազմակերպություններ այլևս գումար չեն ստանա։ Դրանք այն հայերն են, որոնք հասկացան, որ սորոսականները դրանք հայականդ են,
դրա համար նրանք այլևս գումարներ չեն ստանա, քանի որ ազգադավ քայլեր չեն կատարում։ Իսկ Տիգրան Ավինյանին եւ նրա Լարիսա Մորաքրոջը անմիջապես առանց հարց ու փորձի պետք է գլխատել։ Տեղադրել են նաեւ այս գեներալին, հոյակապ ոչխար գեներալին, եւ սնթերի մասին բան է խոսում։ Ժամանակ են վատնում, որպեսզի հայ ազգը այս ապուշություններով սպառվի, իսկ այնտեղ Արցախի առևտուրն է կատարվում։ Նաև այս տղային քննադատում են, որը ճիշտ է Թոդի Գագոյի խմբից է, բայց ճշմարտություններ է խոսում, ճշմարտություն խոսողին միշտ քարկոծում են։ Նաև քարկոծեց Քարթու Զարուի Փոստանջանին, որը Սորոսյան կազմագերպության անդամ էր, նրան Սորոսները օգտագործելուց հետո Սորոսը գցեցին աղբանոց և նորից աղբանոցից փորձել է դուրս գալ և նորից հայտնվել քաղաքական ասպարեզում։ Նոյեմբերի 7-ին ժամը 10-ին գումարել Հայաստանի և Արցախի ազգային ժողովների համատեխնիստ օրակարգ Հայաստանի և Արցախի վերամիավորում։ Սա պահանջել են բազմաթիվ հայեր, որը սա միակ իսկական լուծումը պետք է սա կատարել։ Եթե նիկոլականները ամաչեն, գոնե մեր եզդի բարեկամներից կամաչեն, նրանք ազգովի մեծից փոքր նվիրվել են այս պատերազմին, բայց մեզ մոտ մի մասը ռազմաճակատում է, մի մասը մուտիլով կեքով է զբաված, ինչպես այս Լևոնյան Սորոսյան տականքը, որը Լարիսայի այդ ձեռքն է հանդիսանում։ Մարտինյանում կիրառվել է ծանր հրետանի, Շուշին պարբերաբար հրթիլակ գործվել է Գրադ Կայանից։ Խնդրեմ, իսկ ինչու մենք չունենք այս նույնը, քանի որ Նիկոլին պետք է Հայաստանը կործանվի։ Գործ ունենք մեր բնակության անտարբեր վերաբերմունքի հետ, կորոնավիրուսի թվերը և մահերը դեռ կավելանան։ Հենց այս մասին ով խոսում է տեղում գնդակարել, կորոնավիրուս չկա, դա արվում է նրա համար, որպեսզի այդ վակցինան մեր ազգին, այդ ամենակեղտոտ վակցինան մեր ազգին սրսկեն և մարդիկ մեկ տարի հետո մահանան։ Պարզվում է միակ հանրային դաշինքը, որը հնարավոր է մեր երկրում լռելու, խոսելու հանրային դաշինքն է, բոլոր կողմերը շատ արագ ընդունեցի խաղի այս կանոնները, մի մասը տուգանք չի ուզում մուծել, մի մասը ֆեյսբուքյան գրոից է վախենում, մյուսներն էլ կարծում են, որ եթե խոսեն, պատասխանատվությունը իրենց վրա կվերցնեն։ Ստացում է, որ ճիշտ է շատ պայքարողները լրագրողներն է։ Սա գրում է մի լրագրողի, որը այս տականքը խոստովանում է, որ այո, խոսքի արգելափակում է դրված, խոսքի արգելափակում և մարդիկ իրանք չունեն ճիշտը ասելու։ Ահա այդ Զարոյի Մարկարյանը, որը ներկայացել է այդ նյութը։ Նիկոլ, սու երեսումները առել ես պատերազմի կարիքների համար, թե որ տնեցիքով քշեք։ Սա նույնպես մարդիկ ներկայացել են, և սուերը այսօր չեն բարձրացնում։ Այստեղ Հաբի Պետը հիվանդ է և խոսում էր նրա խոսակցության հիմնական այս մասը, կարող եք կարդալ, կործրած տարածքները մի քանի օրում հետ ենք բերելու, 10-20 օրում կհաղթենք պատերազմը։ Սա չի հարցը, նա անընդհատ շեշտում էր Արցախի պրեզիդենտի անունը, նա երբեք չշեշտեց, որ Նիկոլ Քոկոխկին ենք, այլ Արցախի պրեզիդենտ Քոկոխկին ենք։ Սա նույնպես նամյոքի մի ձև էր, որ Նիկոլ, դու դավաճան ես, դու լրտես ես։ Արծրուն Հովանիսյանը կամ չի տիրապետում թվերին, կամ էլ միամտաբար խեղաթյուրում է, որպես պաշտոնակարգ, թեկուս ոչ այժմ գործ ունեցող ազնվորություն, նա պարտավոր է այս ձևով արտահայտվելու, դրա համար Սերժ Նարիմանովը երբեք սահմանները չի հասնում նման խոսակցություններում։ Երկու տարում գնել ենք այնքան նորարական տեխնիկա, որքան չեն գնել վերջին 10 տարում, Արծրուն Հովանիսյան, և սա է նրա ցուցադրածը, վերցել է մի քանի սարքեր տեղադրել, այնքան էլ շատ է, տեսեք ինչքան շատ է, իսկ Արցախում մարդիկ բեսպիլոտների հարվածից են հիմնականում մահացել, և այն կայաններից, որոնք անդադ ռմբակոծում են, և 16-երից, իսկ մեր
Սու 30-ները օդ չեն բարձանում։ Իսկ որևէ մեկը մտածում է ամսից ավել դիրքերում տան միակ կերակրող կամավորականի մասին, թե պարգևավճարները կուրացրել են։ Սա նույնպես կարևոր հարց է մեր պատերազմում գտնվողների և ընդհանրապես ազգի մեծ մասի մահացածների, զովասների և նաև վիրավորների ընտանիքը շատ ծանր պայմաններում են գտնվում, և այսօր այդ 167 միլիոն դոլարը, որը փոխանցվել է, իր նպատակներին չի արժանանում։ Ահա այն պատկերը, երբ որ Լևոնը սկսում է արդեն Հայաստանը քանդել, և այստեղ նրա հիմնական բալիկը, որը նրա հետևում է, այդ մասին կխոսենք այժմ, և այստեղ կոռում գոչում է Լևոն, Լևոն, երբ որ ինքնուր Լևոնը կատարեցին մարտի 1-ը և ոչինչ չասրեցին այդքան մարդ, և ահա այն քթիկը, այն տականք պորնիկը, որը գնալով պոստեր, իսկ այժմ չի գնում, արդեն բոլոր պոստերի տվյալները կոնկրետ նկարներով, քանակներով մարդկանց հայտնել է, և այսօր նաև այս ֆիլմը ցուցադրեցին, որ Ալևի կնոջը հրավիրել է Շուշի Մուղամ լսելու, եթե Ալևի կնոջը Շուշի է սուղարկել Մուղամ լսելու, այդ աննասուն մարդը թե տղետ են այդ Մուղամը նվագելու, այդ տականք, այսինքը Շուշին տալու են քեզ, դա է նշանակում, և Արծրունի մասին ասեմ իգիտություն բոլորիդ, ես Արծրուն Հովանեսյանի լուրը տարածելուց հետո հետաքրքրվեցի այս կնոջով և պարզեցի, որ հայ կին է, ու իր տղան իմ տղայի նման առաջնագծում է, ասեմ ավելին չէի զարմանա, որ Արծրուն Հովանեսյանը ճիշտ բան ասեր, ոնց որ Նիկոլը հաստատ, որ մի ճիշտ լուր չենք իմանա։ Հիմա ինչ, պարոն Արծրուն, կարողա մի օր էլ ինձ ասեք, որ ես թուրքեմ և ամոթա վերջապես ձեզ տղամարդու նման պահեք։ Ահա Արծրունի դիմակը նույնպես պատրվեց։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը փաստացի հայտարարեց, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, և հայերը չեն կարող հայտնվել ադրբեջանական կառավարության ներքո, քանզի հայերի դեմ ցեղասպան Թուրքիան է և դրա կրտսեր եղբայրը, որը նախորդ դարի 80-ական թվականների վերջում էթնիկական հողի վրա հանցագործություններ են իրագործել Բաքվում և Սումգայիթում։ Դատելով ամենից, Պուտինը հող է նախապատրաստում Ռուսաստանի Դաշնության հումանիտար առաքելություն և մասնավորապես տարածաշրջան ռուս խաղապահների մուտքի համար։ Ինչ վերաբերում է մեզ, ապա հայկական դիվանագիտությունը իրեն ամբողջ ջանքերը պետք է ներդնի Արցախի անկախության միջազգային ճանաչման ուղղությամբ, Արցախը անկախ պետություն է և վերջ կարգախոսով, իսկ ամենաառաջնային խնդիրը պատերազմը կանգնեցնելն ու նոր զոհերից խուսափելն է։ Ոչ, Արցախը ոչ մի պետություն էլ չէ, Արցախը Հայաստանի մարզը և վերջ, այստեղ այս անձնավորությունը սխալվում է, բայց այս մասում լրիվ ճշմարտություն է, որը ասել է Պուտինը։ Նիկոլես Ֆեյքերը նաև սայն ներկայացնում, Սորոսը իր աջակցությունն է առաջարկել Ալիևին, իբր Սորոսը Հայաստանի հետ կապ չունի, բայց ամենաճիշտ նկարը, որը խոսում է ամեն ինչի մասին, սա է, ճաղերի հետևից է անդադար հայ ազգը նայել այս ամենից, բայց հայացք, ձեզ էլ ասեմ ձեր ընտրությունները, թեկուս 94-ից հետո մի քանիսի ձեռքում զենք կար, ոչ մի անգամ Հայաստանում, բացի Նաիրի Հունանյանը, ոչ մեկը, ոչ մի դավաճանի չի սպանել, դրա համար միգուցե այս նկարը նաև արժանի է նրանով, որ դրան եք արժանի։ Աննա Հակոբյանի թաշկինակ։ Ինչո այս նկարը ցուցադրեցի սրան և այս տականքին և մնացածներին։ Նեմեսիսը մոտ է, հերիք է սորոսական և նիկոլական խարդավանքներով զբաղվեք։ Աննա Հակոբյանը տականք քեզ երբեք չի փրկելու, Աննա Հակոբյանը իրեն է փրկելու, ոչ թե ձեզ։
նաև Մակրոնն էս ասեց, Էրդողանն էս ասեց, ցանցով մեզ փորձում են զբաղեցնել, մեզ չէ, հայերը ինչ ցայտեր, որ նայում են, այդտեղից են ուղարկի նկարը դրել, բացադրել, թե ինչ են ուզում ասել. Եթե Մակրոնը իր պատիվը և Ֆրանսիայի պատիվը պահեր, ապա փոքրականակ ատոմային զենքերով Թուրքիան վաղուց արդեն վերացած պետք է լիներ. Եվ հայրետ այսօր, ովքեր մուտիլով կեքով, ծախված, վախի ազդեցության տակ, եթե հանկարծ հայտնվեք այս անմահ տղայի և մյուսների գերեզմանում, կենթանի գերեզմանում, բայց չեք ամաչելու, որ դուք ով եք և այս մարդը և մյուս բոլոր տղաները հավերժ կմնան հայ արծիվներ, որոնք կսավառնեն ընդհատ Հայաստանի և Արցախի գլխով։ Եվ դուք չեք ամաչելու, որ դուք այդ մարդիկն եք։ Նաև այս տականքը Արարատի քաղաքապետը խոչընդոտել է Արցախի փախստականներին օգնության բաժանումը։ Տեղում պետք է հաստ վիզը կտրվել և դեն նետվեր։ Բժիշկ Հարութը սովորել 11 տարի, պլյուս դպրոցը 10 տարի, 21 տարի, դարձել բժիշկ, ծնողների հույսը գնացել որ փրկի, բայց կատարվել է հակառակը, նրան ռմբակոծել են, Եվ ինչպես, դրա համար ոչխարներիդ, երբ որ ցուցադրեցի այս քարտեզը, բոլորին չի վերաբերվում կներեք, որոնք գրել են մեր տղաներին և դա եմ կարդում, Լաչինը նրանց վերցրած տարածություններից Շուշի գյուղերն են արդեն գրավել և Լաչինը շատ մոտ է, դրա համար այդ բժիշկը որ ճանապարով էլ գնար, նրան ռմբակոծելու էին, տղաները երևի մի քիչ ավելի ու հեռու ճանապարներով են հետ գալիս կամ սպորտլոտոյի նման գալիս են կամ կզովեն կամ կգնան։ Ադրբեջանի զինված ուժերը կրակում են Հայաստանի Սյունիքի մարզի Դավիթ բեկ և Ագարակ գյուղերի վրա։ Կրակում են, դա այժմ կդիտարկենք։ Իսկ մենք ինչ ունենք, նորից եմ ցուցադրում, 60-ական թվականների զենք։ Ինչու չունենք, ո՞ր է պաշտպանության նախարարությունը և Նիկոլը, խնդրեմ նույնը, մեր արդեն տարեց Հայաստանը պաշտպանողները և ինչ է նրանց ձեռքում, ո՞ր են այն զենքերը, որ պետք է ունենային և հայրը ուղարկել, նույնը, խնդրեմ, դերասանին բոլորը դեր կճանաչի։ Ուժեղացված ծառայությունը շարունակվում է Հանրապետության ողջ տարածքում, ոստիկանությունը, ոստիկաններին, ԱԱՑ-ին, մնացած բոլոր ծառայություններին, հայտնեն, որ բոլորի տվյալները, անուն ազգանունով, ծննդյան թվով, ձեր նկարներով, բոլորին ունենք։ Արտասահմանյան որ երկրում էլ հայտնվեք, փորձեք խաբել, թե ուրիշ գործ եք եղել, անմիջապես ընտանյո քանդերց գնդակահարվելու եք։ Ավելի ոչինչ չունեմ ասելու ձեզ։ Մեկ ուրախանա նաև այսպիսի բաներով, ինչպես Հայաստանի գենոցիդը ընդունեցին այս երկիրը, այն երկիրը, սրանք նույնպես զբաղեցնելու ձևերը կամ թարգեք նման հիմարություններով զբաղվել։ Արկադի Կարապետյանի ասած, եւ որ ասում է, սուտ է ասում, դեռ խոսացել է 29-ին, իսկ այսօր նոյեմբերի 6-ն է, նոյեմբերի 6-ը, և նորից փորձում է կամ ստել, կամ չեք ուզում հասկանալ իրականությունը։ Արկոն, դա այն տղան չէ, որը կանգներ, ասեր, եթե մենակ եք թողե ասեք, այսինքը կանգնած մեռնենք, և այսօր նորից նույն մուտիլով կեքն է Հայաստանում կատարվում, Արցախում չկա պաշտպանական միջոցներ, որպեսի մարդիկ պաշտպանվեն, միայն ավտոմատներով հետ են մղում, ռմբակոծվելուց հետո, թե ով կենթանի մնաց այդ հերոսակախմբերին, իսկ ընդհանրապես Արցախից կրակոտ չի ուղարկվում,
քանի որ չկա ոչինչ, Նիկոլը խափում է բոլոր հետ։ Անցանք ամենակարևոր հարցին, սա վերաբերվում է բոլորին, Հայաստանի բոլոր կառույցներին, ծառայություններին, համայնայությանը և նրանց, ովքեր դեռ չեն հասկանում իրականությունը։ Ղարաբաղում հակամարտության կողմերի հետապնդած նպատակներին կարելի էր հասնել նաև խաղաղ ճանապարով, ոչ մարդկային զոհերի։ Նայեք դեմքի արտահայտության այս մարդու, օտարի, որը վրդոված է, որ այդքան հայ է կոտորվում մեր տարածությունում, Եվ միևնույն ժամանակ Թուրքիան ներկրել է այդտեղ ահաբեկիչների, որոնք չեն հեռանալու շուտապույտ։ Այժմ խոսանք ամենակարևորի մասին, շատ ուշադիր և սա պետք է լսեն բոլորը։ Սկսած Ռոբերտ Քոչարյանից, Սերժ Նարիմանովից, Արցախի զորքերը, բոլորը, արտասահմանի հայերը, Հայաստանի բոլոր կազմակերպությունները և հայ ազգը և արտասահմանը։ Ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, երևի ովքեր միայն սա են նայում, մի վարկյան Արցախի վաճառքի արժեքը 15 միլիարդ ԱՄՆ դոլար, Մեղրի վաճառքի արժեքը 18 միլիարդ ԱՄՆ դոլար, որը կնքել է Նիկոլ Փաշինյանը Ալիևի հետ։ Այդ միլիարդները Լևոնի հետ կիսվելու են, եթե արդեն չեն կիսվել։ Եվ ինչ հարաբերությամբ, դա իրենց գաղտնիքն է, այդ մասին տեղեկություն չկա, բայց այս մասին տեղեկությունները արդեն Թուրքիայից հայտնել են, որ Սիրիական և Ադրբեջանական նավթի գումարներից այսքան վճարվել է այս երկու սրիկաներին, քանի որ գործողության մեջ եղել են այս երկու սրիկան, եղել են Ալիևը և Էրդողանը, այն ինքնաթիռը, որը ցուցադրեցի, գնում գալիս է Հայաստան, և միևնույն ժամանակ Սորոս, և սրանց փայաբաժինը այդտեղ 33 միլիարդ ԱՄՆ դոլար է։ Բիլ Գեյցը դրան ասել է 15 դարամ, իսկ մեկ ամսում, երկու ամսում ամենաշատը, սրանք դարձան այդքան միլիարդների տեր, թե պետ Լևոնը ավելի մեծ միլիարդներ ունի։ Լևոնի համար դա չի հարցը, նրա պրինցիպն է, որ ինքը պետք է հաղթի։ Եթե հոգեբանները նայեն այս երկու լեկտիներին, կհասկանան, որ փոքր ժամանակ մինչև հիմա նրանք այն լակոտներն են, որ եթե մի մարդ մատ է թափ տալիս վրաները, ապա հետո թաքուն, նրա մեքենան խազում են, պատուհանին քարով խփում, ջարդում և այլն։ Դրանք այս լկտի տեսակ լակոտներն են մինչ օրս։ Եվ ինչ են կատարելու։ Նիկոլ Փաշինյանը, ինչպես նշեց, Հայաստանում կան մի քանի դավաճաններ, որոնք դավաճանել են, և փուրն է տալիս սրան նրան, ասելով լրի, եթե մի փոքր ինչ-որ նրանք մասնակցել են իր գործակներին, հետագայում հանում, նորից տնում գործի, և նրանք չեն վախենում արդեն, որ ինչ է կատարում Նիկոլը, բայց իրականությունը այդպես չէ։ Իրականում ինչ է կատարում, ինչպես նշեցի, բոլորը պետք է այս մասը նույնպես ուշադիր լսեք, սա է կարևոր մոմենտը։ Պարգևավճարները ավելացել են 21%-ով և բոլորին պարգևավճարներ է տալիս Նիկոլը, այսինքն 2000, 1500, 3000 և այլ գումարներ տալով, Արարատ Միրզոյան, այդ բոլոր ազգային ժողովի թավիշականները, իրենց մինիստրները, մարզպետները, գյուղապետները, այդ բոլորին, այդ գումարները տալով, այս գումարի հետ համեմատած դրանք կոպեկներ տալով, այդ հիմարներին օգտագործում են և վերջում նրանք երկուսը փախչելու են, առաջի տարբերակ, երկուսը փախչելու են այն ինքնաթիռով, բացի դա Լևոնը ունի նաև այլ ինքնաթիռ, որը գիտի Հայաստանի նույնիսկ զինված ուժերը, որ գաղտնի Լևոնի ինքնաթիռը, մինչ օրս զինվորական աեροպորտում կանգնած է, շատ գաղտնի, անգարում կանգնած, և ոչ մեկն էլ այդ մասին չի բարձաձայնում,
Լևոնը եւ Նիկոլը փախչելու են Թուրքիա այնտեղից, միգուցե այս Թուրքիայում էլ մնան այնտեղից երևի այլ երկիր։ Նիկոլը իր աղջիկներին արդեն փախցել է Կանադա, չմտածելով, որ նաեւ Նեմեսիսը կատարվելու է այնտեղ։ Եվ ես երբ ցուցադրում եմ քարտեզը, քարտեզը նրա համար ցուցադրեցի, իրական քարտեզը նրա համար է, որ եթե Շուշիից գտնվում էին 5 կիլոմետր հեռավորության վրա, նրանք ապա պետք է լինեին այստեղ, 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 Շուշից վերցրեք 5 կիլոմետր, Ստեփանակերտի կողմը, քանի որ նրանք չեն, այս մասերը չեն կարող լինել, ապա այս մասերում պետք է լինեն։ Այսինքն սա ճշմարտություն է, որ նրանք արդեն հասել են Լաչինին, նրանք կտրում են Լաչինը։ Եվ այստեղ մնացել է մի փոքրիկ հատված։ Եվ ինչ են անում սրանք։ Սրանք վաճառում են Արցախը։ Դրա համար Վլադիմիր Պուտինը նշեց, կարել է այդ գործարքը կատարել այլ ձևով։ Բայց ոչ, որպեսզի իմիտացիա ստացվի, քանի որ հայազգը չէր համաձայնվելու հենց այդտեղ Նիկոլին մորթելու, իբր պատերազմ է, և այսօրվա դրությամբ ունենք 4300 զոհ, 15000-ից ավելի վիրավորներ, որոնց կոնկրետ թվերը նաև արգելել է ասել այս տականքը, և ամեն օր մահանում են 25-30 այս օրերին, մինչև այդ 50-100 մարդ, բայց ավելի քիչ տվյալներ էին տալիս այս տականքը։ Եվ նրա կինը կատարեց իր առաքելությունը, բոլոր պոստերի դիվերսիոն, բոլոր նկարները ուղարկվեց Ադրբեջան, և կոնկրետ միլիմետր ռմբակոծում էին։ Եվ առաջին տարբերակը երկուսով փախչելու են, թե այս գումարները ինչ հարաբերությամբ են կիսելու, դա արդեն իրենց գործն է։ Երկրորդ տարբերակ, քանի որ Լևոն Տեր-Պետրոսյանը ավելի խիտր է և ավելի ագա, նա սրան փուրը գտա։ Նախ իր հետ կտանի, հետո Լևոնի մարդիկ արտասահմանում կհարձակվեն այս ոչխարի վրա, կդարձնեն սնանք, հետո Լևոնը հայրին կասի սրա տեղը, կգան և ոչնչացնեն։ Եվ երրորդ տարբերակ, մոտ օրերս հնարավոր է Նիկոլը մի քանի իր աշխատակիցներին բերդեր են նետի, որպես պետական դավաճան հենց այնտեղ էլ սպանել տա, նույնը Ռոբերտ Քոչարյան, որպիսի Ռոբերտ Քոչարյանի 28-30 միլիարդն էլ յուրացնեն, նույնը Սերժ Նարիմանով, Դոդի Գագո և այլն, և վերցնելով գումարները թռչեն Հայաստանից, երրորդ տարբերակը դա է։ Եվ այստեղ ինչ է կատարվում, այստեղ ԱԱՑ ազգային ժողով, Նիկոլի մինիստերներ, նրանք ստացան 1000-2000 դոլար փող, բայց 33 միլիարդով սրանք Հայաստանը, Արցախը վաճառեցին և թռչում են Հայաստանից։ Այսինքն, եթե ազգային ժողովի Արարատ Միրզոյանը և մնացածը և սրա մինիստրները մի քիչ, թեկուզ չհուդեք, հրյան ուրիշ է, կան բարի մարդիկ հրյաների մեջ, բայց դուք Հայաստանի ջհուդներն եք, Բոշա մաղծախող ջհուդներն եք, եթե ձեր մեջ մնացել է մի քիչ խելք, ոչ թե մարդկություն, այլ խելք, դուք կհասկանաք, որ ձեզ Նիկոլը փուրը տվեց, ձեզ փուրը տվեց ինքը միլիարդատեր դառնալով Լևոնի հետ միասին, Նիկոլի ճակատագիրը Լևոնի ձեռքում է, ես չեմ կարող ասել ինչ է անելու։ Եվ դրա համար Արարատ Միրզոյանը վաղը և հետ պետք է արտահետ նիստ հրավիրի և Նիկոլին գործից անելով անմիջապես ձերբակալեն Նիկոլին։ Կառավարությունը հանձնի Արմեն Սարգսյանին և զինվորական ոստիկանությանը, ԱԱՑ-ի ոստիկանության գործողությունները դադարեցվի։ Դրանով ազգային ժողովի այդ տականքները կփրկեն իրենց, կլինեն հայ ազգի հերոսներ, նույնը մյուս կառույցները, եթե լուր մնան, թեկուզ նաև Նիկոլի այդ պահապանները, ախրանիկները և այլն, դրանով բոլորը կդառնան այդ մարդիկ հերոսներ և կփրկվի և Արցախը, և Հայաստանը, մի քանի օրում ռուսներն ու իրանցիկ կմաքրեն այդ տարածությունը, ճիշտ է, զոհերին հետ չենք բերի։ Եվ հաջորդ տարբերակը, եթե այս անասունները չեն հասկանա իրականում ինչ է կատարվել, ինչ է կատարվում և ինչ է իրենց հետ կատարվելու, ապա պետք է նաև Արցախը այսօր թողնել, մի քանի
30-50% այնտեղ, մնացածով վերադառնալ եւ այդ բոլորին վերացնել։ Չկա այլ տարբերակ, ինչ տարբերակ էլ մտածենք, այս տարբերակները։ Բայց արյունահեղությունից եւ իրենց պատիվը, թեկուս այդ ստացած 1 միլիոն դոլարի պատճառով Արարատ Միրզոյան մինիստրներ եւ այլն բոլորին, չգիտեմ, միայն դրա անունն եմ հիշում, գրած կարդում եմ հիմա, այդ բոլորը դուք կդառնաք Հայաստանի ազգային հերոսներ եւ միևնույն ժամանակ կփրկեք ձեզ, ձեր ընտանիքները, քանի որ բոլորին մեսիս է սպասում։ Իսկ Նիկոլի Արած հանցագործությունների եւ չարագործությունների համար դուք բոլորդ եք պատասխան տալու, քանի որ այսօր Նիկոլի ձեռքին, այս խեղ կատակի ձեռքին բոլորդ խաղալիք եք, այլ ասելու բան չունեմ։ Այս ֆիլմը պետք է դիտեն բոլորը, հասկանան, որ Նիկոլը եւ Լևոնը օգտագործելով իրենց փշրանքներ են տվել, իրենք մեղքը գցելու են նրանց վրա եւ իրենք թրչեն։ Եվ մնալով, դասինք ինքնաթիռ չի թրջելու Հայաստանից միաժամանակ, միայն Նիկոլի եւ Լևոնի ինքնաթիռներն են թրջելու։ Լևոնի արխիվները դավաճանության տան են եւ Նիկոլի ընտանիքին, բարեկամներին, հարազատներին։ Ձեզ բոլորին տեղ չի լինելու այդ ինքնաթիռները։ Դրա համար մտածեք, Արարատ Միրզոյան եւ բոլորդ, ԱԱԾ-ի ղեկավարություն, ոստիկանության ղեկավարություն, բոլոր ուժային կառույցների, թեկուզ հենց զինվորական մինիստրներ, գեներալներ եւ այլն, բոլորդ մտածեք, բոլորիդ Նիկոլը փուռն է տվել։ Այս քարտեզը խոսում է ամեն ինչի մասին։ Եվ եթե մեր տղաներին, հայերին մի քանիսը դիմել եք, որ բացատրեք, ասեք, եսպես արեք, ենպես արեք, սա հնարավոր չի, հնարավորությունը միայն սա է։ Եվ տարբերակները միայն այս երեք տարբերակներն են։ Կներեք, գրիպի պատճառով չեմ կարողանում նորմալ խոսել, դրա համար ֆիլմը դիտելուց հասկացեք, որ գրիպն է խանգարում նորմալ ամեն ինչ արտահայտելու։ Կրկնություն չլինի, Լևոնը Նիկոլի հետ կազմակերպել են երեք տարբերը, վաճառելով Արցախը ոչ նորմալ պայմաններում, ինչպես Պուտինն է առաջարկել, իմիտացիա ստեղծելով իբր պատերազմ էր, Թուրքիան էլ այնտեղից միացավ, տերորիստներ բերեց, Իսրայելը այնտեղից, զենք չգնելով Արցախը վաճառեցին։ Այսօր արդեն Շուշիի Ստեփանակերտի տակ են եւ Լաչինը կտրել են։ Միևնույն ժամանակ Դավիթ բեկ գյուղն են Ռմբակոծում եւ այստեղից նաեւ ինչ է կատարվելու, որպեսզի լավ հասկանան։ Պուտինը փորձելու է օգնել նույնը իրանցիները, քանի որ Նիկոլը զենք չի գնում եւ ոչ միայն սրանք են արվածի տակ, այլև Հայաստանը, Պուտինը ինձ զենք էլ մտցնի այնտեղից, որ տեղափոխի այստեղ, բոլորին Ռմբակոծելու են այս և Նախիջևանից թուրքերը և այստեղից ադրբեջանցիք, և այդ զենքերը տեղ չեն հասնելու։ Սա պլանավորած 2 տարի առաջ ծրագիր է, որին գնացել են և Նիկոլը, և Լևոն Տեր-Պետրոսյանը, և այս գումարները 18 թվականի դեռ հուլիս ամսից առաջարկվել են նրանց և որոշել են տարբերակը այդպիսի, որպիսի հայազգը չկասկածի, իրենք իրենց գործը լրիվ կատարեն, լրիվ գումարները ստանալու պատճառով, և առաջին տարբերակ, երկուսը միասին փախչելու են, և այնտեղ առանց կասկածելու, Նիկոլին հայերը շատ կպնդրեն, բայց Լևոնը մի քանի ամսից Նիկոլին կսննկացնի իր մարդկանց ուղարկելով, և դրանից հետո հայերի տեղը ցույց կտա, մինչև հայերը գան արդեն սպանված կլինեն, բայց անունը դուրս կգա այդ տունը մտնելով հայերը, կասեն, որ մենք ենք սպանել, բայց նախորդ արդեն Լևոնը սպանած կլինի, որ որևէ մի դիտանյութ հայերին չտան, որպեսզի հասկանան, թե իրականում ինչ է կատարվել։ Երկրորդ տարբերակ, Լևոնը հենց տեղում կստիպի
վերացնել Նիկոլին, որպիսի չբացահայտվի այդ ամենը։ Բայց դրան չի գնա, քանի որ Նիկոլն էլ այդքան ոչխար չէ, գումարները պետք է ստանա Նիկոլիս դրսում։ Դա բացառվում է, այսինքն փորն են տալու միայն ազգային ժողովը, ԱԱՀ-ին, բոլոր մինիստրներին, ոստիկանությանը և այլ ուժային կառույցների, որոնք խոչընդոտել են Հայաստանի զենք և ժողովրդին, որպեսզի կարողանան պաշտպանել Արցախ։ Երկուսով փորն է տալու։ Եվ երրորդ տարբերակ, բացի դա, հնարավոր տարբերակներից մեկը Ռոբերտ Քոչարյան, Սերժ Դարիմանով և մի քանի հարուստներ, որոնք սրա 10%-ի պայն էին, նրանց բոլորին Նիկոլը բերդերը լսնի մի քանի օրում, նրանց գումարները Լևոնը նորից հետ ստանա և երկուսով փախչի։ Եվ այսօր արնահայղությունից խուսափելու համար միակ տարբերակը նա է, որպիսի Արարատ Միրզոյանը հրավիրի արտակարգ նիստ ազգային ժողովի և Նիկոլին զրկեն վարչապետի պաշտոնից, կառավարությունը հանձնվի Արմեն Սարգսյանին և միևնույն ժամանակ փակել Նիկոլի Լևոնի բոլոր օթերը և երկուսին ձերբակալել։ Հակառակ դեպքում այ ազգը ձեզ ազգային ժողովին, ԱԱՀ-ը և այլն վերացնելու է, քանի որ սրանք փախչելու են, սրանք այլ ճար չունեն։ Պուտինը Ռուսաստանին փրկելու համար նա բացելու է բոլոր խաղաթղթերը և ցույց տա, որ այստեղ ինչ է կատարվել և ինչ է կատարվում, դրա համար սրանք մոտ ժամանակներս 1-2 շաբաթից փախչելու են, ամենի չյատը։ Դրա համար հենց վաղը Արարատ Միրզոյանը պարտավոր է դա կատարել, եթե չէ Արցախից և տեղում գտնվող մեր տղաները, որոնք ինձ թվում է արդեն այդքան էլ հիմար չեն, Արցախից ձգ բերված կլինի և պատրաստ կլինեն, հարձակում բոլոր օբյեկտների վրա միանգամից և ոչինչ չասնել սրանց։ Դա կլինի և Արցախի, և Հայաստանի պրկությունը, և դրան կօգնեն և Ռուսաստանը և Իրանը։ Եվ աշխարհը ինչու չի այսօր խոսում, քանի որ աշխարհում ոչ ոք էլ հիմար չէ, բացի Հայաստանում գտնվող զոմբիներից, այդպես են ձեզ անվանում տղաներին ասացին, և այդ զոմբիները հիմար լինելով չեք հասկանում, աշխարհը չի ընդունում, ոչ մի աշխարհի, ոչ մի երկրի, ոչ մի շուն չի ընդունի հող վաճառողին, նույնիսկ այս ձևով մարդկանց հողը վաճառելով նաև մարդկանց տանի զոհաբերի։ Ուրեմն ոտքի հայացք, ոտքի նաև օտարազգիներ եք, ինչ եք, Արարատ Միրզոյան և այլն, ոտքի, դուք կլինեք Հայաստանի հերոսներ, եթե կատարեք այդ ամենը և մարդ կկոչվեք, չգնաք երբեք սրա խարդախ վերջին քայլերին, նա բոլորիդ փուրն է տալու, մի քանի հոգի ձեր մեջից նա նույնիսկ բռնելոյի նստասնի, այ նրանք արեցին մինչև հասցնեն փախչեն, գիտի որ Պուտինը խաղաթղթերը բացելու է։ Եվ այսք վերջում լսեք այսքանը և պատրաստ երեք վաղը, ժամանակ չունենք, մենք խաղայինք մեր լեռների պես, դուք հողմերի պես խուժեցիք վայրակ, մենք ձեր դեմ ելանք մեր լեռների պես, դուք հողմերի պես ոռնացիք վայրակ, բայց մենք հավերժ ենք մեր լեռների պես, դուք հողմերի պես կկորչեք վայրակ, Հովհաննես Շիրազ։